գնդապետը պիտի ասեն, ուրա Համբարձում ինչ է ասելու։ Դե կասեք, բռնեցին տարան։ Ո՞ւր տարան, հոգեբուժարան։ Յա։ Պարոն Վարդանյան, ինքս չորերը հակել էր, այդ հոգեգանի հետ կռանար լեզու գտնիր, էլի։ Ձենդ, դու էլ արդարացնում ես, հա, սրան։ Բայց գոնե մի լավ բան արես, չէ՞ վերջում, պարոն Վարդանյան։ Մի լավ բան արա, ինչ լավ բան արա, որ զենքը ոտի տակ ընկած էր, ֆայմելա վերցրել, հա, լավը ֆայմելա։ Չէ, դե ճիշտ ասած, տենց սկզբից։ Սկզբից ինչ։ Սկզբից չէիր ֆայմել, չէ՞։ Հա, բայց որտեղից իմացաք, որ այդ պիտի ասեք։ Որովհետև քեզ արդեն, տղա ջան, 5 մատից պես եմ ճանաչում։ Որովհետև դուք լավ հրամանատար եք, պարոն Վարդանյան ջան։ Հավաքովի վաշտա, ես զարմանում եմ, բայց հենց ինձ պիտի դուք բաժին ընկնեիք։ Ոչինչ, հեսա հրամանատարը գա, մի լավ թուք հումուր ուտեք, հետո կիմանաք։ Բայց դե պարոն Վարդանյան, հումոր պետք էր բռնինք, էլի։ Արի ճակատդ պաչեմ, ում որ պետք էր բռնինք։ Այդ հոգեկան հիվանդ այդ ում ընկերն էր։ Լավ, հեշա։ Ընկեր չէր, պարոն Վարդանյան։ Պարոստը մի քուչի տղա ենք, տենց հետո ամեն մեկս տարբեր ուղղություններով գնացինք, էլի ոնց որ։ Փուֆ, փուֆ, սրա խոսալու ձևը։ Տղա ջան, քեզ չեմ բացատրել, որ քուչա չի, բակ ա։ Պարոն Վարդանյան, քուչան ուրիշ բան ա, բակը ուրիշ բան։ Բակը ոնց որ բազմաֆունկցիոնալ բառ ա, էլի։ Բակը, ասենք, առաջին իմաստը կարա լինի ջրի բակ, երկրորդը ոնց ասեմ, ասենք մազերի բակը, երրորդն է ալեգորիա է, էլի, ոնց որ բակավորի ուդարի արմատն ա կրում իրա մեջ։ Ես չեմ, դուք եք, ասեք սրան ինչ անեմ։ Եթե ես իմ եմ, մի ջրեք թող չորանա, էլի։ Լավ, վերջ, յա, սրա խոսալու ձևը։ Վաշտ, կաս, ազատ։ Ասեք, ասեք։ Արա, հմբլու, ու շատ ես հմբլգե։ Վերջ, վերջ։ Ոչ։ Պարոն գնդապետ, ազատ։ Մալադես, տղեկ։ Ես բոլորիցդ շնորհակալ եմ։ Ապրես Մինասյան։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Բոլորդ էլ ապրեք։ Համբարձումյան։ Եզանից էլ եմ շնորհակալ։ Վարդանյանը ինձ ասեց, որ զենքը դու ես գտել։ Ու ես հպարտ եմ, որ նման զինվորներ ունեմ։ Մենք կարա ենք չօգնենք, կարա ենք չբռնենք հոգեբուժարանից փախածին, որովհետև դա մեր ֆունկցիաների մեջ չի մտնում։ Բայց ինչի՞ չօգնենք, եթե կարող ենք։ Ես ուզում եմ, որ դուք և մեր ամբողջ զորքը նմանատիպ ու ավելի շատ բարդ իրավիճակներում հայտնվի ու կոփվի։ Ու ես խոստանում եմ ձեզ, որ շատ ենք բարդ իրավիճակներում հայտնվելու։ Ու ևս մեկ անգամ ձեզանից շնորհակալ եմ։ Հայաստանի Հանրապետությանը։ Ապրես Վարդանյան։ Բայց ինչ լավ ա, չէ՞, որ հրամանատարությունը մեզնից գոհ ալնում։ Հա, մանավանդ Համբարձումից։ Պարոն հրամանատարը իմ անունն էլ էր ուզում տալ, բայց ոնց որ բռնածն էր, չհասցրեց անունս տալը։ Ինչ եղ대, այդ տղաս էլ է անունը։ Յա։ Չլսեցիր, քիչ ուշադիր եղի, ապ ջան, քո անունդ է տվեց։ Չէ։ Ասում էի, չէ՞։ Մեր վաշտի նման վաշտ չկա։ Ես ասում էի, չէ՞։ Մալադեց, ապրես Համբարձում։ Բոլորդ էլ ապրեք։ Համբարձում, ինչ լավ ա դու այդ զենքը Գտար, թե չէ մենք ես իմ երբ գտնեիք եցեք։ Բայց ինչ լավ էր, որ ինչ չլսեցիր ու եկար անտառ։ Էլի չեմ լսի։ Է, ասում եմ, էլի չեմ լսի։ Ծառայել եմ Հայաստանի Հանրապետությանը։ Ընցեք զե, հələ մի հատ բաց-բաց խալը տեսնիմ, կուզե համոզվի, էլի ես Ռոբոն եմ, թե չէ։ Ինձ էլ բան ասում է։ Ինչ։ Հա, դե вообще դրա ասածներին ով է ուշադրություն դարձնում որ։ Դուք մե բամոքսես դեյտագսը, հələ սա չեմ խնդրել։ Ասում է, դու էլ ես անտառի արշն ես։ Դու ինչ մի անգամ միշտ ճանչեցել է։ Արջեցը։ Այ, վարժին է մաշինկայի տեղն էր դե։ Ինքը ինձ չի տեսել։ Հա, ճիշտ է, աբջան, դու շուտ թռար։ Դե ինքը էլա որ հանկարծ վերեն չփոշոտվի բան, էլի։ Լավ, հələ մի հատ եմ հələ երգել լսենք, էլի։ Չէ։ Ինչի այդտեղը, կամը չես։ Չէ, հավես չունեմ։ Էդ որ Սուպերստարի մեջի երգերը հավես ուներ, հա, ինչ այնտեղ տելևիզորով ցույց կու տաս, տեղը տելևիզոր չկա, ինչ անենք։ Այսինքն այս մի հատ երգի լսենք, էլի։ Քանի մի օր պիտի խեմցնեմ ձենը զլե։ Չէ, ես բանակում չեմ երգում։ Իշքարա երգել եմ հերիք ա։ Ինչ կմտածես, որ մի հատ մոր երգեցիր, կարող է հա երգը ծնեն, հա։ Հետը դե մարխեին, դավայ լա։ Դե ասի չէ էլի մինաս, վայ։ Աբա ես եմ ղուրբան ձեզի։ Ես էլ մյուս դարդը։ Արի ջան։ Մինաս ջան, էս իմ խոսքս մենակ քեզի ա ուղղված։ Բայց ոչ էս միջավայրում էլի։ Էբե որ միջավայրում ա։ Միջանցքի։ Սա զայլը չոնիմ, սա տեսնի ինչ է։ Լավ էլի Մինաս ջան։ Իմ նուրբ սիրտը մի կոտրի էլի։ Է, էդ քո սիրտն է, հա, նուրբ։ Դե երբ որ իրան պետք է նուրբ է, էլի։ Արի էլի Մինաս ջան, ղուրբան քեզի։ Իհարկե 1000 անգամ ներողությունից հետո։ Դու մի րոպե մարդ ջան, տեղեն 1000 անգամ ներողություն սենց։ Ստեղ եք, չէ՞։ Սա, Մինաս ջան, ղուրբան քեզի, դու խմիչքի հետ ոնց էիր, աբեր։ Նայած խմիչք։